Παρέμπτες, οι ελεγχμαρίες μίχοι έβαμα και προς νέρι εγώ ακούμνερι σοβρόχνερους που μας έλεγε κατά μανίρι καϊκ, βιέντα καϊκέρε, ούσος ιστένι εν σοβρόχνερι μπλόγνερε, τέσνελου αμάρ, ինչպես է ականասվել բույսերի և կենդանների խնամ քարտակուրտների օրերին։ Այսօր շրջել ենք կրթամալերի կրթական օբյեկտներում, բոլոր օբյեկտներում եւ արձանագրել ենք հետեւյալը։ Ինքս եղել եմ նոր դպրոցում, Գեղարվեստի կրտսեր եւ ավագ դպրոցում, Արհեստագործական քոլեջում եւ զրուցել ենք նրանց բույսերի եւ խնամքի պատասխանատուների հետ։ Արձանագրել ենք, որ բոլոր դպրոցներում ջերմաստիճանը բույսերի սենյակում եղել է նորմալ սահմաններում, խնամվել են ամեն օր, ջրվել են ռեժիմով։ Իսկ ինչ վիճակում էին բույսերը գտնվում։ Բույսերը հիմա գտնվում էին նորմալ վիճակում։ Վնասված, կոտրված, սառած բույս կար թե չկար։ Չէ, բոլորը նորմալ վիճակում էին գտնվում։ Իսկ մեկուսացրել են բույսերը մի տեղում էլ հավաքված։ Այո, սա իրար հետ։ Հիմնական դպրոցում ծաղիկների և կենդանիների խնամքով զբաղվել է Համլետ Կարապետյանը։ Արձակուրդի ընթացքում դպրոցում մշտապես եղել է միջև 8 աստիճան տաքություն, ոչ մի ծաղիկ չի վնասվել, ոչ մի կենդանի չի սատկել, ունենք ծովախոզուկ և թութակներ։ Ընկեր Սոնա, ինչպես եք դուք իրականացրել բույսերի և կենդանիների խնամքը արձակուրդների ընթացքում։ Նախ բույսերի և կենդանիների խնամքը պետք էր իրականացնել մինչ արձակուրդները, որը եւ անում էինք։ Այստեղ որտեղ որ դուք գտնվում եք, մեր բույսերի խնամքի լաբորատորիան է, այսպես ասենք, որը նոր է կազմավորվում, անընդհատ աշխատանք է պահանջում, հոգատար աշխատանք։ Որպեսզի ձմռանը բույսերը չսառչեն, քանի որ ամբողջ շենքի ջերմամատակարարումը անջատված էր, միայն այս սենյակն է ջեռուցում, մենք բոլոր բույսերը, բոլորը բացառությամբ, մի քանիսի, որոնք ցրտադիմացք ունեն, տեղափոխեցինք այստեղ, եւ այս տարածքը դարձավ փոքրիկ ջունգլի, կանաչապատ, գեղեցիկ եւ ամենակարևորը՝ տաք։ Իսկ ինչ գրաֆիկով եք դուք աշխատել։ Մենք աշխատել ենք հետևյալ կերպ։ Արդեն արձակուրդների ընթացքում, քանի որ բույսերը այստեղ էին, մեր դպրոց պարտեզի հերթապահ է եղել Մոնիկա Թոփչյան, որին նախորոք արդեն ցուցումները տրված էր, թե ինչպես պետք է բույսերի մոտ հերթապահի, հա, մենք մինչև արձակուրդ գնալը բույսերը արդեն ջրել էինք եւ ձմռան շրջանում բույսերը շատ ջրել չեմ պահանջում։ Ինքը պահպանել է լավ ջերմաստիճան 18-ից 20 աստիճան, որպեսզի չցրտահարվեն բույսերը, իսկ ինչ վերաբերվում է կենդանիներին, ձկների ակվարիումում կա առանձին ջերմաստիճան, որը տաքացվում է, եւ իսկ թութակներն էլ չեն սառչել, որովհետեւ իրենք սովոր են ցրտին, իսկ կրիային էլ տարել է մեր սամպելը։ Ինչ ոչ իսամել։ Ոչ։ Կպատմես մի քիչ Կրիայի մասին, ինչպես է նա իրեն դրսևորել ձեր տանը։ Նա իրեն դրսևորել է մեր տանը շատ ակտիվ, շատ լավ կերել, շատ լավ խմել, փոր մեծացել։ Լավ, շնորհակալություն։ Բարև ձեզ, ինքեր Անուշ։ Խնդրում եմ, ասեք, ինչպես է իրականացրել բույսերի և կենդանիների խնամքը արձակուրդներին։ Սիրո Միքայել ջան, կպատասխանեմ քո հարցին։ Ուրեմն, հաշվի առնելով մեր սովորողների նախասիրությունները 7-րդ դասարանի սովորող Սահակյան Արփի եւ 6-րդ դասարանի սովորող Ասատրյան Մարինեին առաջարկեցին կարծակուրդների ընթացքում իրականացնել բույսերի եւ կենդանիների խնամքը եւ մեր սովորողները սիրով համաձայնեցին եւ ընթացքում իրենց վստահված աշխատանքը կատարել են մեծ պատասխանատվությամբ։ Ուրեմն մինչև ամսի 31-ը ներառյալ Մարինեն եկել է խնամել կենդանիների եւ բույսերը ջրել է, իսկ 30 ամսի 1-ից սկսել է իր աշխատանքը Արփին։ Այնուհետև երբ որ ամսի 6-ին վերադարձել է Մարինեն, նրանք երկուսով միասին են կատարել հանձնարարված աշխատանքը։ Ինչքան է եղել ջերմաստիճանը։ Ուրեմն ջերմաստիճանը եղել է համապատասխան բույսերին և կենդանիներին անհրաժեշտ չափի, ամենացածր եղել է 16 աստիճան, մինչև 21 աստիճան եղել է ջերմաստիճանը։ Ողջույն Արփի, ես տեղյակ եմ, որ դու արձակուրդներ իրականացրել ես բույսերի և կենդանիների խնամքը, մի փոքր կպատմես։